Ունի շեղումներ, հիստերիկայի մեջ է ընկնում մեկ-մեկ եւ համարում է, որ ինքը պետք է որոշի մեր բոլորի բախտը եւ որևէ օրենք իր համար չկա, սահմանադրություն իր համար չկա։ Հեղափոխությունները կազմակերպում են հանճարները, իրագործում են ֆանատիկները եւ օգտվում են փողոցային սրիկաները։ Դա ասել է Բիսմարկը։ Եթե ուզում են ինչ-որ մեկին նստացնեն, թող Բիսմարկին նստացնեն, ես չեմ ասել դա, դա ինքն է ասել։ Այսինքն մեր թավշյա դեմոկրատական հեղափոխությունը հասավ կլասիկ բռնապետության։ Այն էլ մի մարդու ձեռքը ընկանք այդ 670 հազարի շնորհիվ, որոնք գառ էին մորթում, ընկանք մի մարդու ձեռքը, որը ակնհայտ ցուցաբերում է հոգեկան շեղումների նշաններ։ Նա ադեկվատ մարդ չի։ Ադեկվատ մարդը, ես նորից եմ կրկնում, ՄԱԿ-ում կա 193 պետություն։ Որևէ պետության ղեկավար, անգամ Բորնեոյի նահանգապետը այսպիսի բան չի գրել Facebook-ում։ Սա ակնհայտ է, որ ադեկվատ մարդ չի, ունի շեղումներ, հիստերիկայի մեջ է ընկնում մեկ-մեկ եւ համարում է, որ ինքը պետք է որոշի մեր բոլորի բախտը եւ որևէ օրենք իր համար չկա, սահմանադրություն իր համար չկա։